Ես Էլեն Նահապետյանի մայրն եմ։ Աղջիկս 3 տարի է արդեն մոտը սկսվեց ստրեսի հետևանքով երևի թե թոքային հիպերտենզիա է, դեղորայքային բուժում էր ստանում ու մտածում ենք, որ այդ դեղորայքային բուժումով կլավանա վիճակը, կկայունանա, բայց վերջի տվյալներով նոր-նոր Մարաշում ենք եղել ու չկա այստեղ Հայաստանում բուժում չկա, գնալով վիճակը ավելի ծանրանում է։ Միակ բանը, որ խորհուրդ են տալիս, դա Գերմանիայում է բուժումը, անհրաժեշտ է փոխպատվաստում սրտի։ Ծանր ու որի համար գումար է պետք 35,000 եվրո։ Այսպես ու օգնություն երևի, որ ինչպես կարող եմ հասնել, չգիտեմ, բայց այնպես է, որ ամեն ժամն ու վայրկյանը հաշված ու ճակատագրական է։ Դիմում եմ բարեգութ մարդկանց, որպեսզի աղջկաս կյանքը փրկելու համար օգնեն նրան, ինչով հնարավոր է, ինչքան կարող են, վերաբերվեն նրան այնպես, ինչպես իրենց երեխային կվերաբերվեին։